բոլորին տանելու են։ Մի բան կխնդրեմ մեզ դիտողներին, որևէ քաղաքական հետապնդման պարագայում պետք չի խորանալ գործի մեջ հասկանալու, թե ինչ գործ են իրենք փորձել կարել կոպիտ ասած այդ մարդու վրա։ Կլինի կաշառքի գործ, կլինի ինչ-որ վատ արտահայտություն անել, կլինի ահաբեկչություն, չնայած քիչ-քիչ ապացուցվում է, որ որևէ մեկի տակ իրենք հիմք չունեն, հա, օրինակ մեր գործի պարագայում այդտեղ կալանավորելու քրեական գործ հարուցելու հիմք չկար, քիչ-քիչ մենք գնալու ենք դրան, հասնելու ենք դրան։ Պետք է առանց նայելու քրեական գործին կանգնենք այդ մարդկանց պաշտպանությանը։ Տեսեք, մեր գործով իրենք ցույց տվեցին, որ ոչ ոք ապահովագրված չի, իրենք վերցրեցին տարբեր շրջանակներից մարդկանց, մեզ հետ կա եպիսկոպոս, մեզ հետ կա ազգային ժողովի պատգամավոր, կա կին, կան գործարարներ, կա քաղաքական ակտիվիստ, կա բլոգեր, կա տաքսիստ, հա, կան երկու գնդապետներ, մեկը պաշտպանության նախարարության, մյուսը ոստիկանության, ասում են, որ կա նահատակի հայր, հայրենիքի հայր կա մեզ հետ, Ռոստի հայրիկն է մեզ հետ, ասում են բոլորդ, բոլոր շերտերում, ով փորձեց որևէ գործողություն անել, հայտնվելու ճաղերի հետևում, դրա մասին է այս ամբողջը, ուղղակի իրենք փորձում են ահաբեկել մեզ, բայց մենք այնքան կոփված ենք, որ որևէ մեկը չի ահաբեկվել, ինձ հիմա պատահում է դրսում հանդիպում են, ասում են, ոնց ես հիմա դու գնում խոսում, չես վախենում, հիմա խոսացողներին բոլորին տանում են բանտ, ասում եմ, դες եղել եմ այդ բանտում, գիտեմ ինչ է այդ բանտը, անցել եմ այդ ամեն ինչի միջով, ու երբ որ չէի անցել այն ժամանակ էլ էի պատրաստ, որովհետև գիտեի, որ այս ռեժիմը, այդտեղ ժողովրդավարություն չկա, սա դիկտատուրա է, շատ վատ բաներ է անելու Նիկոլ Փաշինյանը եւ արդեն սկսել է անել։ Բոլորս կարող ենք հայտնվել ճաղերի ետևում, պետք է պատրաստ լինենք բոլորս էլ, որ կհայտնվենք ճաղերի ետևում։ Հիմա ինձ ասում են, ես էի միակ կին քաղբանտարկյալը, որևէ կին ապահովագրված չի, որ կլինի Աբովյան քրեակատարողական հիմնարկում։